bari, or. Mets, măsăcător, tapacat, prost bif. Tapacat sung, tapacat soh, iev, șertaur hmor. Sa e Wellingtoni gahnik, aisinkă ceașa de saki. Aisor meng patraste lueng, drea poker de saka, vaiți habi măsov. Ai patraste lueng amar, mes andrașește. Habi, cărți camis, carac, mahadanos, gruhsoh, sung agaricon, spitak gini, șertavor, hmor, derin, panir, zu, aasas carmise, bahberner, iev, a. Deci, scxeng, scxumeng, soheratit. Soh manesh katratu. Arachin mshakelenk soh. Soh minch tapakvim. Mășacheng, suncă. Suncă nu-i pe sal ca ore, manăr către atel. Այսպես, սոխը հարկավոր է հանել առանձին ամանի մեջ։ Նորից հետո ավելացնում ենք կարակ, այսպես կարակները չապաբաժնով Petrolen cu opsi hertov, tapa king. Sunknem tapa cum. Սոխը, սոխին ավելացնում ենք մաղադանոսը կտրատած և համենում ենք։ Օլե! Այո, իսկ ինչու ոչ։ Այլ է անմիջապես սունքն էլ համեմել, այի մակը համեմենք սոխը և սունքը, սոխը և սունքը, սոխը և սունքիկը, սունքը, սունքը, ու տեսակ խարնունեց հիրը։ Դե մանը դա կատարտա, սունքիկներ է դեպքում։ Ինքաստորեն ստացվեց համենված սոխարած։ Մինչ սունկը տապակվում է, մշակենք հավի կրծքամիսը։ Ինչ ենք անում նրա հետ, այսպես տեղադրում ենք սիրելի տախտակի վրա, երկու կողմից համեմում, դու կարող ես սունկը խառնել։
Աղո եւ պղպեղներով։ Բարեցես։ Սունկը դարձավ սունգիկ։ Օյե։ Խարը, խարը։ Սա ինչ է։ Սա գինի է, սպիտակ գինի։ Սպիտակ գույն, լրի, հոտը սպիտակի է։ Լսի, բայց գինի թափանցիկա, ինչու են ասում սպիտակ գինի։ Դուք իմանաս։ Որովհետև լինում է կարմիր։ Այո։ Որ տարբերակ են, ասինքն թե որ տարբերություն։ Կարող են ասեն թափանցիկ գինի, ինչու են ասում սպիտակ։ Դե նայ, սպիտակը հանձնվում ես էց, սպիտակ, արա, ազար, իսկ խապած, այ, հատև, վերջ, մի փոքր, որպեսի հյուսվածքները բացվեն, լավ, կարող ես ոտքով է, ավելի ասնել, վերջ, սունկը պատրաստ է, Սատկացրու, սատկացրու նրանց։ Ինչ կա, ինչ է։ Տեսել ես, չէ, որ ասենք թե թավի որ դնում ենք ձուկը, մեկ է ձուկը սկսում, թպարտալ։ Թպարտալ, այդ։ Ջուր ազում։ Ջուր ազում։ Լավ, մի փոքր կարակ։ Հետ չի սիրում։ Սա թե սա, փոքր ասում ես։ Սա։ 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 Մի հոգ չէ, հոգ մի տար, ես կա, դու, ես, հա, սա ինչ անել, սա տար, հավի կրծքամիսը տապակում ենք երկու կողմից, ես վերադարձա, ես վերադարձա, որ, վերադարձիր, այո, տապակիր, Սա մեզ արդեն պետք չի կարելի հավաքել, այս մեն տեսակ լավ չհավաքեցիր։ Ոնց, դա պետի համեմենք դեր։ Լավ։ Դո ես կտանեմ սա։ Բաց։ Կտանեմ, կտանեմ։ Բաց թո։ Մի դրդրդրսը։ Տար։ Պարզվում այն չա պատահեր, ալյուր է մեզ պետք։ Մորացել Կշերք եմ մել է, որ միանք տեսնենք ես ալիվենք հանապետք։ Լավ, կշրիր։ Հաչույքով, հաչույքով, ինչ անում ես հաչույքով։ Ժպիտը դեմքիտ, մի կողմից տապակելուց հետո, տապակում ենք մյուս կողմը։ Չաշխատող Ասել եմ, միշտ ասել եմ, աչից ձախ այսպես։ Դե կրներ եք, աչից ձախ Եվրոպայում են անում։ Գրտնակը բե, Եվրոպայում սենց բան է չեն անում։ Ոդը կբեյում անում են այսպես։ Մի վրդովի, մի վրդովի։ Չես դանեց հեշտոզարը։ Չես։ Գիտես ինչ այդ ձուն ջարդիր և հարիր, գոն է ինչ-որ օգուտ կլինի, թե չէ։ Ձվից, չէ։ Ձվից օգուտ կլինի, հա։ Թե չէ է տենց իրա համար ընդեղ ապսեի մեջ պարկելա, որ ինչ անի։ Ինչ։ Ընդեղ ճոշում ատեր։ Այո, ինչ անի։ Միայն դեղում Գոն է, սրանիչ։ Պատկերասմ է սպարս է շուր։ Հեյ, ռապատադին պանդիկ։ Եվ։ Եվ հարիր ձուն, վերցրում, դեղնուսը հարիր։ Հարիր, կեզ ասում եմ, հարիր, ձուն։ Իսկ ես բացեմ շերտավոր խմորը, այո, ախ, մի պտխունց, ոչ ավեն, գիտես պտխունցի ինչ կանա։
Այո, բայց դա։ Նայես պատխոնս։ Կա պատխոնս, պատխոնս է կա։ Կա պատխոնս։ Իսկ կա պատխոնս։ Այո, բայց ասեմ քեզ։ Քոնը պատխոնս, իսկ կա պատխոն։ Ելե քո պատխոնսը ցույց տուր։ Պատխոնսը։ Հա։ Այո։ Հարը միջեց սպիտակի։ Հարի։ Իշտա որ մեզ օկյանոսից այն կողմել են նայում։ Այո, կարող ես բարևել օկյանոսից այն կողմ գտնվող մարդկանց ժպիտով։ Այո։ Ձեռքով արա։ Իսկ օկյանոսից այն կողմ բարեկամ ունենք մենք։ Իհարկե, շատ։ Այ, տես, տեսնում ես։ Նա։ Այ, բոլորը նրանք մեր բարեկամներն են։ Իսկ ինչի՞ է մի ձևի մաշկի գույնը մուկ։ Մուկ։ Ինչի՞ նկատի ունես։ Ինքեր։ Իզուչ գիտես, որ նախագահ ցեվամորթը Ամերիկայի։ Լուրջ։ Հա։ Ջերոցը միացնում ենք 200 աստիճան։ Ես քեզ ասեմ, աշկի գույնը կապ չունի։ Կարևորը մարդը սմարտ լինի։ Չէ, դե կները, երբ որ ալերգիա է ունենում մարդը, աշկի գույնն է փոխվում։ Ահա։ Դերմուսը տեն կողմ տար, խանգարում ես։ Դերմուսը հեռու տար։ Ահա։ Բայց ես այդ դերը չեմ նրի։ Այո։ Ի՞նչ լարի։ Ես տեսնեմ ինչ է կատարում կրծքամսի հետ։ Ես մի տեսակ ուզում եմ, որ ինքը արդեն պատրաստ լինի։ Նախքան խմորի մեջ դնելը։ Ծածկենք, այո։ Ահա, խնդրեմ։ Միացրած է 200 աստիճան։ Տեսնում ես ինչ աչք ունեմ։ Նկատեցի, որ սենց ինչ որ։ Ես շատ եմ սենց։ Շատ ես, շատ ես։ Հարելու։ Հա, չէ, ի նկատի ունեցուն չէ, նորմալ է։ Դու ես մի փոքր շատ, բայց ոչինչ։ Սա էլ հարի։ Հարի, հարի։ Իսկ ես քերիչով կանցկացնեմ պանիրը։ Բաց թող, բաց թող, բաց թող։ Թող մնա, թող տարածվի։ Ձվի տարածվածից վատ չկա։ Այսինքն վատ չէ, վնաս չկա։ Ես հետաքրքիրա, օրինակ օկեանոսից այն կողմ հիմա ամառը դիցն է։ Հիմա ստեղից ընդեղ ո՞նց ես քեզ ասեմ։ Ты շատ բարձր տեղ բարձրանաս եւ նայես։ Որտեւ հերը։ Այնտեղ զմեր չի լինում։ Այ արագացի վրա կբարձրանայի կնայ, բայց մասիսը դիմասն է, մասը։ Քեչով անցկացնում ենք դերին բանի, ինչպես։ Մասիսի վրա։ Շատ լավ է։ Այո, դա էլ վատ չի։ Մի փոքր կերակուրի մասին։ Տես ինչ ենք անում։ Անցիր մի րոպե, կներես այսպես։ Վրցինը վերցրու եւ սկսիր սպիտակուցը քսել խմորին։ Սկսիր։ Հերացի։ Ահա, մեջտեղի մասից կտրում ենք։ Բավականին, բավականին։ Ու հավի կրծքամսի չափով, այսպես մեջտեղի մասում բարձիկ ենք ստեղծում, ահա, այսպես։ Այսպես։ Դու կարող ես արդեն անջատել։ Հավիկը։ Հավիկին, այո։ Կրծքամիսիկին։ Անջատիր, ահա, այդպես կրտնակը վերցրու։ Ահա։ Մի րոպե։ Ահա, պանիրը, քերած պանիրը, որից հետո սոխերածը։ Հենց պաների վրա։ Այ հա, ինչ են ասում սոխերած, ոչ թե սոխարած։
Որտեվ սա սոխերած է, կա նաև սոխարած, սա սոխերածն է։ Համեված սոխը սոխերած է։ Այդ է սպիտակ սոխով ստացվում է սոխերած, իսկ մանուշակագույն սոխով ստացվում է սոխարած, հասկացեք։ Ձեր ես առնում։ Տանեմ, դնեմ տեղ։ Իսկ դու ինչ նկատի ուներ։ Չէ, դե որ ես օրակ սոխարած էի դարձում ուտես։ Չէ, սոխարած, ոտո սպիտակ սոխով է։ Սոխից հետո լսնում ենք տապակված սունկը։ Դես ինչ է տեղի ունենալու։ Դեսնում ենք։ Այն ինչ-որ տակից է, լինելու է վրան, իսկ այն ինչ-որ վրայից է, լինելու է տակը, հասկացար։ Բերում ես ժերոցի տապակը և յուղատուղթ ես կտրում, դնում ես։ Վերադարձիր, շատ արագ։ Մի տեսակ, այո։ Այսպես բան, անինչա, կախարդված… Շրջան է ստացվում։ Սա է լցրեցինք և ասեմ տակի շերտը, դա տակի շերտը հավի կրծքամիսն է։ Իսկ գիտես ինչու կսեցինք սպիտակուցը։ Ինչ, ես չլսեց, ես ասեց։ Սպիտակուցը ասում, ինչու կսեցիր, գիտես։ Սպիտակուցը կսեցի, որ բան լինի։ Խմորը լապտիչ։ Մալևիչի սպիտակ չորջանակ։ Մալևիչինը կարծում սև էր։ Դե մենք սպիտակուցը կսում, որ սպիտակ դառնա։ Որ սպիտակ դառնա, չէ, սպիտակուցը կսում ենք, որպեսի խմորը լավ կպչի։ Յուղաթուղթը վերցրու։ Ոնց ուզում ես։ Վերցրու։ Եվ կտրիր, այսպես, եւ կտրիր, չափով։ Իսկ ես փաթաթեմ։ Տեսեք ինչ ենք անում, վրա ենք բերում խմորը, և սայլ վրա ենք բերում, տեսար ինչ արինք։ Ինչ արինք։ Իսկ ինչ է պետք իմ անում։ Կարող ես ուտել արդը։ Տակ, վրա, վրա, տակ։ Ահա, տես պաստորեն հիմա վրա իմ ասը դարում է տակ։ Ինչու։ Ինչու։ Ոտև կարի մասով այսպես շրջելու ենք տապակի մեջ։ Իսկ չենք կսելու, � Չեն յուղում։ Ոչ, յուղաթուղթ է, ինչ ենք յուղում։ Դե մա։ Դե իմ ամա, արդես ասում եմ։ Մեկ եմ տեսած։ Ահհմ, բարուրված այսպես դնում ենք և արդեն դեղնուցն ենք կսում բրան։ Կսիր դեղնուցը։ Իս Եվ տեսնեմ։ Սարյանի գույներից։ Այս մասը տես, այս մասը մի փոքր բացատրված։ Եվ այդ ձերքը սպտի կպնի։ Սնդրեմ։ Արո, վերցրում։ Եվ դնում ենք ջեռոցին։ Չար չարգում, չար չարում, բա կարևոր այդ վերջի կպցնել նա։ Այդ լվացքի բեկենայի կոճակը սխմել նա։ Եվ 20 ռոպե թողնում ենք ջեռոցում։ Նու 20-ից 22 ռոպե արի թողնենք։ Մեկ հարց խնդրեմ։ Մնաց։ Մնաց։ Կարակ։ Կարակ։ Ինչու մնաց կարակ։ Ինչու մնաց կարակ։ Հարց բոլորին գրեք մեզ։ Ես գնամ տեսնեմ ոնց ինչով։ Կարևորը ինչով։ Շուտվանից։ Տախտակամանը չենք օգտագործել, այո։ Իսկ դու տես ինչ գեղեցկություն է այստեղ։ Դու մի տես, այսինքն տես էլ, ոչ թե մի տես, այլ դու մի տես, ինչ գեղեցկություն։
Հրաշք է սա։ Մի րոպե։ Սիրելի տախտակը գործի դնենք, կարծում եք հարկավոր է կտրելով քսինես տենք, ինչ է կատարվում։ Ինչ։ Գալիս։ Սղոց դանակը, մեր սղոց դանակը։ Սղոց դանակ։ Ես եմ դիտել։ Ինչու՞։ Սղոց դանակը քաշի։ Շնորհակալություն։ Կտրես թե ես կկտրեմ։ Դու կտրի։ Ինչու՞։ Սա էլ է։ Բայց արդեն տեսակ։ Չունենք։ Չէ։ Զգուշորեն։ Կտրում ա։ Քաստորեն։ Ո՞վ էր ասում չի կտրում։ Դու։ Ես։ Ես չեմ ուզում քշրեմ, բայց պետք է բռնել։ Արի փորձեմ ձեռքով, թող մի արա։ Հա, այսպես։ Ձեռքով զգում ես, որ չփշրես։ Տաք է, ձեռքերը չդիմանում։ Քստում ասա ուղակի ձեռքը։ Ձեռնոց եմ հագել։ Տեսնում ես։ Դու սովոր ես, հա։ Ձեռնոց։ Ահա։ Մի րոպե տեղափոխեմ։ Իսկ որ ասեմ, մեկին ձեռնոց ես նետում, ոնց է լինում։ Այսպես նետում։ Ահա։ Եվ ինքս էլ նրա հետևից գնում եմ։ Եվ տեղափոխում եմ։ Այս դանակը հարմար չի։ Այս դանակը հարմար է։ Խնդրեմ։ Գեղեցկություն։ Իսկ բույրը։ Պատրաստում ենք եւ մատուցում։ Իսկ այս մեկը ի՞նչ ենք անում։ Այդ մեկը գտնենք գլխի տակ։ Հավով Վելինգտոն։ Հավիդոշ 2 հատ, շերտավոր խմոր մոտ 300-400 գրամ, ցունկ ագարիկոն, շամպինյոն 100-150 գրամ, սոխ 1 գլուխ, պաղադանոս փոքր փունջ, աղ, պղպեղներ, սպիտակ գինի 3 ճաշի գդալ, կարակ 60 գրամ, դեղին պանիր 50 գրամ եւ մեզ պետք կգա նաեւ 1 ձու դեղնուցենք օգտագործելու։ Պատրաստման եղանակը 20 գրամ կարակը տապակի մեջ հալեցնել, մանր կտրտած գլուխ սոխը տապակել, ապա հարկավոր է տեղափոխել ափսեի մեջ։ Տապակի մեջ ևս 20 գրամ կարակ դնել, մանր կտրտած սունկը տապակել։ Սոխերածին ավելացնել մանր կտրտած մաղադանոս համեմել, սունկը նույնպես համեմել։ Դրանից հետո հարկավոր է սնկի սպիտակ գինի ավելացնել և թողնել ալկոհոլը գոլորշյանը։ Սունկը ևս տեղափոխել ափսեի մեջ։ Հավիդոշին աղու պղպեղներ անել, թողնել այն մարինացվի։ Տապակի մեջ կարակ հալեցնել, հավիդոշի կտորները 2 կողմից տապակել, կրակից վերցնել, դեղնուցին 1 ճաշի գդալ ջուր ավելացնել, հարել, խմորը բացել, 18-ից 20 սանտիմետր չափի 2 ուղանկյուն կտրել, խմորի մեջտեղում մսակտորի չափով տարածել քերած պանիրը, սոխերածը, վրան դնել սնկի զանգվածը, ապա վերևում դնել հավիդոշը, խմորի եզրերին սպիտակուց քսել, խմորի եզրերը վրա բերել հանդիպակաց եզրերը, հարկավոր է դրանք լավ ամրացնել, որից հետո հարկավոր է այս մասը ներքև տեղափոխել ջեռոցի յուղաթուղ փռած տապակին, երեսին էլ հարկավոր է դեղնուց քսել և դնել ջեռոցը, եփել այնքան, մինչև այն լավ բարձրանա և վարդագունի, դա մոտավորապես կտևի 25 րոպե։ Ես գեղեցկությունը այն իմ հարած դեղնուցի շնորհիվ արդյունքն է, այո։ Հատուկ նրանց համար, ովքեր սիրում են զուգարմասը պատրաստել, ասեմ, հաջորդ անգամ ձեռքի տակ ունեցեք տավարի աղացած միս, ձու, լոլիկի մածուկ, սխտոր, պաքսի մատ, բուսայող, քիմիոն, համեմիսերմ և… Այդ տենց է բարձր դրամատություն, քեֆ, ուրախություն… Մեկ քեֆ, մի ուրախություն, իսկ մենք կհանդիպենք… Եվ կհանդիպենք…